Mercedes, Volkswagen, BMW ընկերությունների գործարաններում աշխատակիցները կրում են Վանաձորի Գլորիա արտադրամասում կարված արտահանումը։ Արտահանում ունեք դեպի եվրոպական 10-ից ավելի երկրներ։ Արտահանվում է Գերմանիա, Ֆրանսիա։ Գերմանիա, Ֆրանսիա, Ավստրիա, Չեխիա, Շվեյցարիա, բոլոր երկրներ։ Ամիսը ինչքան արտադրանք։ Ամիսը 150 հազար, տարեկան 1 միլիոն 800 հազար հատ արտադրանք ենք արտադրում։ Նաև ընկերությունը խոշոր հարկատու է համարվում, և դա էլ է շատ կարևոր։ Պետական աջակցության որոշակի ծրագրեր էլ կա, որ Գլորիան համագործակցում է կառավարության հետ։ 2700 աշխատակից։ 2750 աշխատակից ունենք։ 2750 աշխատակից։ Մենք էլ շատ շնորհակալ ենք կառավարության աջակցությունից, նաև ձեր ուշադրության կենտրոնում ենք, ոնց որ ես զգում եմ, և կաշխատենք ավելի ընդլայնենք ձեր աջակցության միջոցով։ Սիրով պատրաստ ենք, ձեր կողքին ամուր կանգնած ենք։ Պահը մի քիչ սիմվոլիկ է, մի թեթև անակնկալ ունենք պարոն Դարփինյանին։ Ես համեստ ուշադրության եմ ուզում արժանացնել պարոն Դարփինյանին, մարզպետի շնորհակալագրի եմ ուզում արժանացնել։ Արժանի մարդ ա, շնորհավոր։ Համեցեք։ Լոռու մարզում ծավալած տնտեսական գործունեության համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ։